Ես չեմ ուրախանում դրանով, որովհետև երեկվա իմ տված հարցազրույցներից հետո այդ ֆեյքային հրոսակախմբերը սկսել են հարձակվել եւ մեր վրա եւ մնացածի վրա, որևիցե մեկը չի ուրախանում նրանով, որ 15 հոգի հրդեհից պատճառով, հրդեհի պատճառով զոհ են դարել։ Բայց այն, որ վերջի տարիներին բավականին լուրջ հարված է հասցվել բանակի կարգապահությանը, միանշանակ է, բանակի կարգապահության մեջ զինծառայողների, ենթականների նկատմամբ պահանջկոտության զուգակցումը նրանց անձնական արժանապատվության հարգանքի և հոգատարության հետ սկզբունքը փոխարինվել է լոյալ պայմանների ստեղծմամբ, քաղաքականությունը բանակի վերածվել է կենցաղային մակարդակի PR-ի, կլուբնիկային, մայկատրուսիկային